կարծես այս Նիկոլապաշտների այդ ոհմակում, գիտես ինչ, դավաճանությունը, ազգաստորացնող հայտարարությունների համար մրցույթ է հայտարարված։ Հասկանում եք, երբ Ալեն Սիմոնյանի նման մեկը կանգնում ասում է Ղարաբաղցիները չեն կռվել, սյունեցիները չեն կռվելու, ես հասկանում եմ, դե դա Ալեն Սիմոնյանն է, դրանից լուրջ բան սպասել պետք չի, որովհետև գենետիկորեն ինքը նորմալ լինել չի կարող։ Գենետիկորեն նորմալ լինել չի կարող։ Հիմա ուշադիր լսեք։ Ալեն Սիմոնյան, ռազմական կառավարման 6 բաղադրիչներից առաջի երկուսը կապված է պետության հետ, պետության գործունեության հետ։ Արցախում պետությունը ինչ գործունեություն է ծավալել Արցախը պաշտպանելու։